Պարոն Նայիրի Պետրոսյանին պէտք է հարցնեմ, արդեօք հրաւէրի թերացում ունեցաք, պարոն Նայիրի Պետրոսյան։ Չէ, մենակ ասեք, հրավիրել ենք, թե չէ։ Հրավիրել ենք, հրավերը ուղղվել է, Պատրիարք Տերը այժմ գտնվում է Լոս Անջելեսում, վաղուց մեկ ամիս առաջ դեռ նախատեսված այց էր, երկուշաբթի օրն է մեկնել, հրավեր ուղղվել է, ես անձամբ խոսել եմ Արամ Սրբազան Աթեշյանի հետ եւ պատրիարքական տեղապահի հետ ավագ քահանա Դամադյանի։ Անձամբ հրավիրել եմ եւ խնդրել եմ մասնակցել։ Հա, շատ լավ, բայց ես ձեզ ասեմ, որ ես այսօր անպայման իմ ծրագրի, այցի ծրագրի մեջ է այցելությունը պատրիարքարան, անպայման եկեղեցի կմտնեմ, մոմ կվառեմ։ Այսինքն, եթե իրենք չեն եկել, ես կգնամ, ոչ մի խնդիր։ Երկքաղաքացիության հետ կապված պետք է ասել, որ երկքաղաքացիությունը հանուն արդարության ձեր ձևակերպումը մի քիչ, չգիտեմ ինչ նկատի ունի։